Ama norից առաջ խստացվում է փշատերև ծառերի արդյունահանման և իրացման հսկողությունը։ Շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարարությունը ամանորից առաջ խստացնում է հսկողությունը փշատերև, բույսերի հավաքման և տեղափոխման ուղղությամբ։ Գործակալության տեղեկություններով առաջին խախտման համար քաղաքացին կտուգանվի 2000 լարիով, իսկ կրկնվելու դեպքում 5000։ Դրան գումարվում է շրջակա միջավայրին հասցված վնասի չափը։ Եթե վնասի չափը գերազանցի 1000 լարին, ապա անձը կենթարկվի քրեական պատասխանատվության։ Փշատերևները կարող են օրինական ձևով հավաքվել տնկարաններում, պլանտացիաներում, տնային տնտեսություններում և ներմուծվել։ Օրինական ճանապարհով ձեռք բերված ծառերի և բույսերի վաճառքի դեպքում վաճառողը պետք է ներկայացնի ծառի և բույսի օրինական սեփականության իրավունքը հաստատող համապատասխան փաստաթուղթ։ Եթե փշատերև բույսը ձեռք է բերվել մասնավոր սեփականություն հանդիսացող հողամասում կամ արհեստականորեն աճեցված տնկարանում, ապա բույսերի տեղափոխման համար պարտադիր է տեղական քաղաքապետարանի կողմից տրված ծակման վկայականը։